Շնորհակալություն, մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ինչպես ճիշտ նշեցիք, պարոն Արշակյան, նախորդ հարցի քննարկման ժամանակ էի ուզում ելույթ ունենալ ու խոսել մեր գործընկերների ներկայացրած բալային համակարգը չեղարկելու մասին օրենքի նախագծից, որը իմ կարծիքով համադրությամբ աշխատավարձը բարձրացնելու նախագծի հետ ընդդիմության կողմից մի յուրատեսակ նոու-հաու է, թե ինչպես տարիներ շարունակ Հայաստանում քաղաքական մեծ վաստակ ունեցած ընդդիմության այսպես քայլերը կրկնել հնարավորինս վատ ու հնարավորինս այնպես, որ մարդկանց մոտ ընդհանրապես ցանկություն չառաջանա աջակցելու այդ նախագծը, որտեղ երբ Աղվան Վարդանյանը գալիս է այստեղ խոսում է, որ աշխատավարձը պետք է բարձրացնել 30,000 դրամից ավելով, այն պարագայում, երբ իրենց բոլոր կառավարությունների ժամանակ աշխատավարձը 1,000, 2,000, 3,000 դրամից ավել երբեք չի բարձրացվել, կարծում եմ ծիծաղելի է։ Էլ չեմ խոսում այն մասին, որ մարդիկ այստեղ ասում են, այ եթե դուք հիմա դեմ եք քվյարկում, ուրեմն դուք դեմ եք քվյարկում ժողովրդին, չեք ուզում նրանց աշխատավարձը բարձրանա, բայ հարգելի գործընկերներ, կառավարության ծրագրում նշված է, որ նվազագույն աշխատավարձը պետք է բարձրացվի, դարձվի առնվազն 85,000 դրամ, կա ընդդիմադիր մի պատգամավոր, ով կողմ է քվյարկել դրան, չկա, նույնն էլ բալային համակարգի մասով, եկել են այստեղ ասում են, բալային համակարգին, եթե բալային համակարգը չեք անում, դրանով հաստատում եք, որ դուք կարծում եք, որ քաղաքացին տուգանքի մատերիալ է։ Այն պարագայում, երբ բալային համակարգի շնորհիվ քաղաքացիների նկատմամբ կիրառվող տուգանքները գումարի չափերը նվազել են։ Ու ամենավերջում ցանկանում եմ նաև խոսել Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի արտահայտության մասին, ու եթե կուզեք պատասխանել նրան, Հայաստանը մեզ է պետք, պարոն Լուկաշենկո, դուք լավ կանեք, ձեր երկրի մասին մտածեք։ Շնորհակալություն։